Ողջույն, ձեզ հետ եմ նորից ես, Արսինե Արսենովնան։ Այսօր, ինչպես խոստացել եմ, խոսելու եմ երկուսների մասին։ Էներգիան կանացի է, իսկ կառավարող մոլորակը Լուսինը։ Երկուսների համար շատ կարևոր է հարաբերությունները։ Ի դեպ, երկուսները, մանավանդ ամսի 2-ի և 20-ին ծնվածները շատ ավելի հեշտ են գրավում հակառակ սեռի ներկայացուցիչներին, մանավանդ կանայք։ Ցանկացած ամսվա 2-ին, 11-ին, 20-ին և 29-ին ծնվածները, այսինքն երկուսները, լավագույն հոգեբաններն են։ Իրենք շատ լավ զգում են դիմացինին, շատ ճիշտ պահին գիտեն ինչ ասել, որտեղ ասել, շատ լավ հասկանում են իրավիճակը։ Հնարավոր է, որ դուք ցանկանաք երկուսներին ստել, նրանք միանգամից դա զգում են, բայց կարող են դա ցույց չտան դիմացինին, քանի որ նրանք շատ լավ դիվանագետներ են։